Նոյեմբերի 17-ին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Երևան քաղաքի փրկարարական վարչությունում տեղի ունեցել աշխատանքային քննարկում, որը վարել է փրկարար ծառայության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ փրկարարական ծառայության գեներալ-մայոր Կամո Ցուցուլյանը։ Քննարկմանը մասնակցում էին փրկարար ծառայության տնօրենի տեղակալները, Երևան քաղաքի փրկարարական վարչության ղեկավար կազմը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են ընթացիկ աշխատանքները, հանձնարարականների կատարման, առաջացած հարցերի, ձեռնարկված միջոցառումների, դեպքերի սպասարկման եւ հրշեջ փրկարարական տեխնիկայի գույք սարքավորումների վերազինման վերաբերյալ հարցեր։ Երևան քաղաքի փրկարարական վարչության ղեկավար կազմը եւ հրշեջ փրկարարական ջոկատների հրամանատարները հանդես են եկել զեկույցներով, որից հետո Կամո Ցուցուլյանը մատնանշել է ծառայության ընթացքում ի հայտ եկած թերություններն ու բացթողումները, տվել մի շարք հանձնարարականներ կատարողական եւ աշխատանքային կարգապահության արդյունավետության բարձրացման առնչությամբ, բացառելով խախտումները։ Ծառայության տնօրենն անձնակազմին է ներկայացրել Երևան քաղաքի փրկարարական վարչության նորանշանակ պետ, փրկարարական ծառայության գնդապետ Գևորգ Գալստյանին։ Վերջինս նշանակվել է ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանի հրամանով փոխադրման կարգով, ազատվելով Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության պետի պաշտոնից։ Կամո Ցուցուլյանը վստահություն է հայտնել, որ Գևորգ Գալստյանն իր գիտելիքներով եւ բազմամյա փորձով կնպաստի վարչության հետագա զարգացմանը, ապահովելով թափանցիկություն, արդյունավետություն եւ աշխատանքային բարձր կարգապահություն։ Փրկարար ծառայության տնօրենն իր խոսքում շեշտել է, որ անհրաժեշտ է շարունակել ձևավորել գործընկերային, առողջ եւ պատասխանատու աշխատանքային միջավայր, համատեղ լուծելով համակարգի առջեւ ծառացած խնդիրները, որպեսզի հասարակության վստահությունը փրկարար ծառայության նկատմամբ ել ավելի ամրապնդվի։ Հանդիպման ավարտին շնորհակալություն հայտնելով անձնակազմին իրականացրած աշխատանքի համար Կամո Ցուցուլյանն ընդգծել է, որ բարձր կարգապահությունն ու միասնական թիմային աշխատանքը մշտապես մնալու են համակարգի առաջնահերթություններից։